Արմավիրի մարզի ամենահեռավոր գյուղերից մեկի Արգինայի միջնակարգ դպրոցը անցյալ տարի ունեցել է մեկ շրջանավարտ, այս տարի ունի 17 առաջին դասարանցի։ Դպրոցի բակում տոնական տրամադրություն է նման ցուցանիշ վերջին տասնամյակում չէր գրանցվել։ Անի Հովսեփյանը նախորդ տարվա շրջանավարտն է սկզբում 3 դասընկեր է ունեցել, այնուհետև տարբեր պատճառներով հասակակից դասընկերները լքել են դպրոցը, ասում է, ստեղծված իրավիճակը ուներ եւ դժվարություններ եւ առավելություններ։ Մենք որ երակոմպլեկտ էինք նստում, դասընկերն ունենում էի, ուղղակի ես իմ ընկերներին շատ կարոտել եմ, իրենց պակասը շատ զգացել եմ, բայց մենակ մնալն էլ իր առավելություններն ուներ։ Օրինակ, գիտեր, որ քոննա դասը, հուշ չուներ, որ ընկերդ պետքա պատասխանի, կոպիտ ասած, դու սովորում էիր։ Լուսինե Առաքելյանը Անիի մայրն է, այս տարի դպրոց է բերել կրտսեր աղջկան Արփին, նա 17 առաջին դասարանցիներից մեկն է։ Մեծ ուրախություն եմ ապրում, որ նորից ուսման եմ տալիս երեխայիս, կրթությունի չատ գոհ եմ։ Արգինայի միջնակարգ դպրոցի տնօրեն Նարինե Մարկոսյանի ուրախությունը մեծ է, վերջապես դպրոցն ունի առաջին դասարան, որը չի միավորվի երկրորդ եւ երրորդ դասարանների հետ։ Ցանկանում եմ, որ էլի շարունակվի, սա ցերունդը մեծանա, մեր գյուղը մեծանա, մեր Հայաստանը մեծանա։ Մարկոսյանը նոր է տնօրեն նշանակվել, մինչ այդ նույն դպրոցում ուսուցչուհի է եղել, նկատում է դժվարությունները շատ են, օրինակ 45 րոպեում երակոմպլեկտ դասարանում դաս մատուցելը չի կարող թերի չլինել, չնայած ուսուցիչները բոլոր հնարավորությունները ներդնում են գիտելիքը աշակերտին հասցնելու համար, երբեմն այլ ընտրանքային ձևեր են մշակում։ Ինքը լրիվ թերություն է, ազդում է եւ ուսման որակի վրա, եւ ուսուցիչների աշխատանքի վրա, շատ դժվար է։ Ես ինքս ուսուցիչ եմ եղել, այս տարի եմ ես նոր տնօրեն, այդ ամեն ինչ իմ կաշվի վրա ես գացել եմ, հասկանում եք, շատ դժվար է։ Երակոմպլեկտում, անկախ նրանից, քանի երեխա է նստած, պետք է դաս մատուցես, դաս հարցնել, չենք հասցնում, ժամանակի մեջ չենք հասցնում, ես նույնիսկ երրորդ դասարանին հեռավարեյանում տանից, որ հասցնեի, որտեղ հնարավոր չէր, այդ 45 րոպեմ հնարավոր չէ։ Արգինայի միջնակարգ դպրոցն այս տարի 84 աշակերտ ունի, տնօրենի խոսքով դպրոցի շենքը վթարային է, պայմաններն անհարմար, բայց դա ժամանակավոր է, նոր կառուցվող դպրոցի շինարարությունն ավարտվել է, ներքին հարդարման աշխատանքներն են ընթանում, ուսումնական երկրորդ կիսամյակում արգինայի աշակերտները ուսումը կշարունակեն նոր ու հարմարավետ դպրոցում։ Ալթերուստայ ընկերություն, ռեգիոն 5+ համար։